Դատականիստը հայտարարում են բացված, դատականիստը նշանակում է Ֆիբրեզես 0655 գործիքնությունը, որը վերաբերում է Իգորի Երևանի հայցին, Գայանի Աղաջանի Հովհաննիսյանի կողմից Հայաստանի Հանրապետության քրեական դրսևորքի համոզություն շրջագայությունների առաջին մասում նախատեսված ծառայելու վերաբերյալ։ Դատականիստի քարտուղար զեկուցել դատականիստի ներկայացած եւ չներկայացած ազատ վերաբերյալ։ Պատմական դատականիստի ներկայացել է դժողի Երևանը, դատականիստի չներկայացել դժողի ներկայացուցիչ Պաուլ Մատեոսյանը նախապետի Մուրահասյան դատականիստի ներկայացել նկարահատի, դատականիստի ներկայացել է Մեղարյան Փարյանը Հովհաննիսյանը եւ վերջինիս պաշտպան Պաուլ Նիկոլյանը, դատականիստի ներկայացել է նաեւ Ռաֆայել Բերիմանովը, ով գտնում է դատականիստերի տարիքը։ Իրինա Մոտիքյանն է, Պաուլ Մատեոսյանը նշել է, որ չի կարող դատականիստի դեր քարտուղար զեկուցել է հետաձգել, բայց բովանդակությունը այնպես է, որ չի կարող ներկայանալ եւ չի առարկում, որպեսզի բացակայությամբ իհարկե հաշվի առնելով ձեր դիրքորոշումը։ Որպեսզի դատականիստը անհագի չձգձգվի եւ չեմ առարկում, որ այսօր դատականիստը տեղի ունենա առանց պաշտպանից մասնակցության։ Առանց ձեր ներկայացուցիչի մասնակցության։ Շատ նստեք, պաշտպանության կողմը այդ դիրքորոշումն է կարող։ Ոչ։ Այդ դեպքում Դատանը դատականիստի վերաբերյալ ստանցել էր Կկա Ռաֆայել Բերիմանովի։ Դուք եք Պետականյանի Ձեան հասկանում հայրանում է։ Բերիմանով Ռաֆայել Կապտանի։ Անձը հաստատող փաստաթղթ ներկայացրեց դատարանին Ռաֆայել Վախանգի Բերիմանով։ Այսպես է։ Անձը հաստատող փաստաթղթը վերադարձվում է ձեզ։ Բերիմանով, ճիշտ հասկացանք։ Բերիմանով։ Նույնականացման քարտուղարի տեղադրեք տարերի հետ կապված որպեսզի ճիշտ լինի ձեր նշումը։ Ձեզ ծանոթացնել ենք այնքանով, որքանով որ կողմը ներկայացրել էր արտական տվյալները։ Դուք արձակում եք դատանը որպես վկա եք իրանքների և պարտականություններ, մասնապես իրանք ունեք դատանեք փաստաբանի հետ եթե դրանժույթությունը դուք կգտնեք, իրանք ունեք ցուցմունքներ տարածություններ համապատասխան փաստաթղթեր, ցանոթային դատականիստի արձանագրության այն մասով, որը վերաբերում է ձեզ, ունեք պարտականություններ, դատականիստի դատություն պահպանեք կանոն, տարածություն, դատանը պարզաբանում է, որ ցուցմունք տալուց ապօրինի հրաժարվելու դեպքում նախատեսված է քրեական պատասխանատվություն, Հայաստանի Հանրապետության քրեական դրսևորքի 503-504 հոդվածներով սահմանված կարգով, նաև դատանը պարզաբանում է, որ տեխնիկայի հարցեր, որոնք ողջամտորեն կարող են վերաբերել ձեզ խնդրի մեր ծառայական են, կարող այդ հարցերին չպատասխանել։ Պարզ է։ Եվ մեկ հանգաման ևս դատան թույլատրել է, որպեսզի Երևանը տեսաձայնագրում է նիստը, բայց միայն իրեն է տեսաձայնագրում։ Որպես այդպեսին այդ կապակցությամբ որից է խնդիր տեսնում եք, չեք տեսնում, շատ է։ Ձեզ ներկայացրած արձանագրությունը այն բարձրացան կարդում եք նոր ստորագրում։ Ես չեմ դիտարկում ես կարդալու կամ ստորագրում։ Չէ, մի վարական հասկանանք, էլի, հայերեն հասկանում եք։ Չէ, հիմա խոսում եք, հասկանում եք դուք հայերեն։ Հա։ Տարերը չգիտեք հայերեն։ Հայաստան դպրոց չեք գնացել։ Չէ, գնացել եմ, բայց չեմ սովորել։ Չէ, մի հատ հասկանանք, սովորելը այլ բան է, ձեր անվազգանուն կարողանում եք գրել, թե ոչ։ Տարերը գիտեք հայերեն։ Չեմ կարող ես գրել։ Չենք ասում գրեք, բայց տարերը գիտեք դուք։ Չէ, չեմ ճանաչում տարերը։ Չեք ճանաչում տարերը։ Այսինքն որից այլ լեզվի տիրապետում եք, թե ուղղակի ոչ մի այլ լեզվի չեք տիրապետում։ Դատարան ձեզ պարզաբանում է, որ այդտեղ նշված է, որ դուք պարտավոր եք ասել ճշմարտությունը, ոչինչ բացի ճշմարտությունից։ Պարզ է դա։ Հա։ Այդ մասին է դա, քանի որ նշեցիք, որ այլ լեզվի չեք տիրապետում եւ որպես այնպեսին հայերեն բանավոր խոսքին ամբողջությամբ տիրապետում եք, շփվում եք, հասկանում եք դատարանի, իսկ գրավորի հետ կապված է դատարանը պարզաբանեց, որ դրա մասին է, որ պարտավոր եք ասել ճշմարտությունը, դա ընդհանրապես եկեք, որ դատականություն ձայնագրվի։ Ասենք դա, պարտավոր եմ ասել ճշմարտությունը։ Պարտավոր եմ ասել ճշմարտությունը։ Ոչինչ բացի ճշմարտությունը։ Ոչինչ բացի ճշմարտությունը։ Այն մասնորակ է։ Կողմերն ներկային նաև հայտարարությունը լսեցի, պետք է ասենք ճիշտը։ Սույն վարույթով ներգրաված անձանց մասնապես Եղիդանի ճանաչում եք, թե ոչ։ Դեմքը վաղ ես։
Վերջով ցավեցա չորոշի։ Հա, թավամասից է ասեցի, իսկ Գայանե Հովհաննիսյանի ճանաչում եք։ Հարաբերությունները ինչպիսին են կողմերի։ Նորմալ։ Նորմալ, բոլորի հետ նորմալ։ Շատ է, բայց եթե երինա, քանի որ ձեր միջոցով է հրավիրվել, կա հասցի միջոցով սկսենք։ Սյուվեկայի մասին է չէ ձեր խոսքը, քանի որ դուք միջոցով նշել եք անհազգան իր մասին եք, խնդրեմ։ Բախշո Մարիկյանը այդպես այդպես ասում։ Ինչպես Բախշո Մարիկյանը այդպես ներկայացրեց Կայանն հասկանում, դա համար ես այդպես եմ ներկայացրել։ Խնդրեի պատմեք 2025 թվականի հոկտեմբերի 27-ին Ասոտաբեր թաղամասի 9-րդ շենքի բակում իմ եւ Կայան Հովհաննիսյանի միջև տեղի ունեցած միջադեպի ժամանակ դուք ինչ եք տեսել եւ ինչ եք լսել։ Այսինքն ինչ եմ տեսել։ Այսինքն ձեր ներկայությամբ ինչ-ա տեղի ունեցել այդ ժամանակ, երբ որ դուք ներկայ եք։ Ես ոչ չեմ տեսել, չեմ նկատել։ Դուք դեպքի վայրում չեք եղել։ Եղել եմ, բայց ես ուսուցիչ եմ դարձել Գայանների չեմ։ Իսկ ինչով եք զբաղված, եթե դեպքի Եթե դուք կարողացեք չես տեսել, չէ՞ որ։ Հարցում մի հատ ձեզ ուղղված խնդրի բացին պատասխան։ Ես այդ որ ոստիկանները եկել են, ես իմ այդ փեթի գործով եմ զբաղված, որ բարոտել եմ բացան թագում չգիտեմ, այնտեղ թուղթ էին ուզում, տալիս էի պասպորտ էին ուզում։ Այսինքն, երբ որ այդ միջադեպը տեղի ունեցել իմ ու Գայանե Հովհաննիսյանի միջև, դուք զբաղված ձեր խոսքերից զբաղված եք եղել ոստիկանների հաստատվել լրացնել։ Հաստատապես պնդում եք, որ դա Հա, հաստատ պնդում եմ։ Չնայած այդպես չի, տեսանյութում դուրի։ Դա տեսանյութում լավ է եղել, ինչ եմ անում։ լավ մի մեկ դա բանեք հարցեր տվեք, ստացեք պատասխան։ Դուք որ հասցեում եք բնակվում, որտեղ Ռոմենը հաստատված եք այդտեղը բնակվում եք։ Հա։ Կասեք ում համար անախատեսված եղել փայտանյութը, եթե դուք բնակվում եք Ռոմենի հասցեում, բայց փայտը բերել եք ասում 9-րդ շենք։ Կինս դրալ եմ ոստալ։ Ո՞վ է ձեր կինը։ Օյլան։ Օյլան ձեր կինն է հանդիսանում, այսինքն Զաքսնդաց Չէ, Զաքսնդաց։ պաստացի ամուսնական հարաբերություն։ Սակսնդաշ չէ։ Երբ որ ես սկսեցի նկարահանել ոստիկաններին փայտանյութը, երբ որ զննում էին ավտոտնակում։ Դուք ինչու անմիջապես փակեցիք ավտոտնակի դուռը եւ ոստիկանության ծառայող Մանվել Մելքումյանը ինչու անմիջապես դադարեցրեց փայտանյութի զննությունը։ Այսինքն դուք տեսել եք, մարդը տեսել եք օրինականը դուք փետը դալեսովից օրինական տվել են դուք տեսել գնացել եք իրար եկել տեսել են փետը որ փետն արել են օրինական ասեմ գնանք բաժին տեղում ավելի ճշտենք ու ասեմ բաժին ճշտել Չէ, հարց ուրիշ բանի մասին է։ Նորից ասեմ։ Եղել է, ներկայացրեք որ մենք փայտանյութի օրինականության ձեռբերման հարց այստեղ չենք քննարկում։ Այստեղ ընդհանրապես ձեր հայցը վերաբերում է, որ Գայանե Հովհաննիսյանը ձեր նկատմամբ որոշակի օրենքով չթույլատրված արարք է կատարել։ Սրա վերաբերած է հարցը։ Արդեն կատարել որ այդ կապակցությամբ հարցերն դրամատիկ, քանի որ նման ոչ չի քննարկում դատանը։ Իսկ դուք շատ լավ եք, որ դատանը չի կարող այդ ծավալից դուրս գալ։ Իսկ այդ ժամանակ կոնկրետ իմ կողմից Գայանե Հովհաննիսյանի ուղղված որևէ հայհոյանքական սպառնալիք լսել եք։ Ես ընդհանրապես ուշադրել եմ ու Գայանի ինչ-որ բանալիճ չէ։ Ես դուժենով, ես գործերով եմ եղել։ Իսկ դրանց հետո թաղամասի բնակիչների, ասենք Սուրոյի հետ կամ Հրոյի հետ որևէ խոսակցություն չեք ունեցել այդ միջադեպի կապված, որ իրանք ձեզ ինչ-որ տեղեկություն հայտնել։ Իսկ YouTube-ում դիտել եք տեսանյութ Չէ, ես պասս տեսել եմ։ Պասս տեսել եմ, որ ասենք այդ նկարահանումը եղել, չեմ էլ ուշացում դարձել, չեմ էլ շարունակել նայել։ Երբ որ YouTube-եք մտածում եմ, մի բան տեսել եմ, այդ Չէ, տեսել եմ այդ պահը, որ արդեն որ եկել են ոստիկանները արդեն որ դու գարաժից նկարահանում, բայց չեմ նայել այնց հետո։ Այսինքն մենակ գարաժի նկարահանում։ Հա, արդեն դերներ կան, ես նայել դա։ Ինչ հետաքրքիր չէ եղել։ Այո, օրինակ վկաններ Բախշո Մարիկյանը եւ Արման Մանուչարյանը, ովքեր այդ պահին գտնվել են ձեր կողքին,
ցուցմունք են տվել դատանը, որ իրանք հստակ տեսել եւ լսել են Գայան Հովհաննիսյանի կողմից Էրիկ Երեմյանից հասցեն հնչեցված սեռական բնույթի հայհոյանքներ եւ սպառնալիք։ Ինչպես է հնարավոր, հարցը ձևակերպեմ, որ ձեր կողքի գտնվող վկան տեսել եւ լսել է այդ ամեն ինչը, իսկ դուք ըստ ձեր խոսքերի ոչինչ չեք տեսել եւ ոչինչ չեք լսել։ Այդ հակասությունը դուք ինչպես կմեկնաբանեք։ Ինչպես պիտի մեկնաբանեմ, ես եթե վիդեոն դու ես նկարչես դրեմ, ասեմ ես տակ ոչ մտեղ չեմ կանացել, բայց չեմ լսել ու մուտս խոսեմ, ես ոստիկանները հետ եղել եմ այդտեղ բաններ են եկել այդ անտարտատեսություն են եկել հողոն բաներ, իրանց հետ ես այդ փեթի հացեր են քննարկում։ Ինչին ես սա չեմ եղել ես դու գայանայի վիճականցանը ես չեմ լսել։ Կան վկաներ, ովքեր այդ պահին ձեր կողքից լսել են։ Իմացությունը ուշ տեղա է։ Իմացությունը ուշ տեղա է։ Վկան լսել, բայց դուք չէ։ Իմացությունը եկել ուշ տեղա, ու քույր չի եղել այդ կախված։ Ես իմ հարցերը եմ զբաղեցրել։ Ոչ թե ասենք, գայլեմ դու նայեցում ես ապիսանում կամ ես ինչ ասում։ Լավ է, հարցեր Չունեք հարցեր։ Պաշտպանության կողմի հարցեր։ Դատարանը նույնպես հարցեր չունի, ձեր սահմանությունը համարվում կավարտած հաջողություն ցույց։ Ակելի դատարանում դուք իշխանություն ունեք ներկայացնելու նախապես պատրաստվելու փորձակնություն նշանակելու միջոցառումից։ Նախ մեկ հանգամանք է հրաժար դատանը նստեք տեղեկացնի, նոր կասնենք ավար։ Փոխարկական կետորից ստացվել է գրություն, այդ փորձակնության հետ կապված, որ նշանակվելուց է նկատմամբ։ Հետևյալ բովանդակությամբ ձեր կողմից Թիվրեդը 06-06-01-25 իրական փորձով 28-04-2026 թվականին կայացված դատահոգեբանական փորձարկության շրջանակներում հայտնում է, որ որոշմամբ առաջադրված հարցադրման պարզաբանում չի գտնվում հոգեբան փորձագետի իրավասության տիրույթում։ Սա այն հարցեր, որով դատանը մի քանի անգամ նաև հաստատում կատարեց, նաև ձեր ներկայացուցիչին դիմեց, որ արդյոք մտնում է ըստ ձեզ հոգեբանական բնակավարի փորձագետի լիազորություն թե ոչ, տնդեցիք, այո եւ այլն, հիմա փորձագետները գնում են, որ դա իրենց տիրույթում չի գտնել։ Սա մեկ։ Հոգեբանական փորձագիտական գնահատման արդյունքում հնարավոր է պարզել, թե ինչ անհատական հոգեբանական առանձնահատկություններ են բնորոշ փորձաքննվողին, ինչ հոգեվիճակում է գտնվել փորձաքննվողը, հետազոտման իրավիճակում, հետազոտող իրավիճակի արդյունքում ինչ հոգեբանական փոփոխություններ տեղի ունեցել, սա հոգեբանական վիճակի մասին։ Միևնույն ժամանակ հարկ է նշել, որ պայմանավորված նյութություններով որոշման ստացումն արդեն ստացված բազմաթիվ եւ մեծածավալ փորձաքննությունների կատարման պայմաններում համապատասխան փորձագետների խիստ անվտանգությամբ, ինչպես նաեւ հոգեբանական փորձակնությունների բաժնում համապատասխան որակավորում ունեցող փորձագետների խիստ սակավությամբ սույն փորձակնություն հնարավոր կլինի սկսել 2027 թվականի երկրորդ կիսամյակում, եթե իհարկե միայն այն հարցերի կապված։ Պարզ է, որ հարցադրման են կապված, ասենք այն հարցադրումը, որը դժոխ կողմը նշել էր, ասում է փորձագետի իրավարություն նշի, բայց եթե այն մյուս հանգամանքների անհրաժեշտություն կա, դա է պայմանավորված նշվում է, որ 2027 թվականի երկրորդ կիսամյակում։ Անդառան փորձակցության արժեքին հայտ է նկատել, որ փորձակնության արժեքը կազմում է 155,000 դրամ, որն անհրաժեշտ է փոխանցել համապատասխան հաշվեհամարի։ Եվ միաժամանակ նշված է, որ ներկայացած ժամկետները եւ պայմանները փորձակնության կատարումը դիտարկելու դեպքում, եթե իհարկե դիտարկվի շարունակել, խնդրում է ապահովել փորձակնության կատարման ընթացքը, միջնորդություն է ներկայացվել, պահանջվելով Երևանձեր վերաբերյալ բժշկական ամբուլատոր քարտը, հնարավոր բոլոր բժշկական փաստաթղթերը, հոգեբուժական նախօրինական հաստատություններում ձեր հաշվառված լինելու կամ չլինելու վերաբերյալ տեղեկանքները։ Սա իգիտություն, բայց քանի որ պարոն Մաթևոսյանը ներկա չի, միգուցե իր հետ նաև խորհրդակցելու հանգամանք ունենաք սրա հետ կապված Եղիմյան, որպեսզի նաև լսենք կողմերի դիրքորոշումը այս կապակցությամբ։ Այսինքն եւ դա նշել են, որ փորձակնությունը համապատասխան արժեքով է կատարվում, չափնանշված, նշված է, որ այդ կողմից հիշատակված հարցը չի գտնվում փորձագետների իրավասության շրջանակներում, բայց միաժամանակ նաև փորձագետները նշել են, որ դրման անհրաժեշտություն կա այս հարցի այլ հարց տրամադրելու 2027 թվականի երկրորդ։ Իսկ գումարը այդ փորձակնության արդյունքում կողմից փոխանցվել փորձագիտական երևանի։ Հիմա նայեք, դա արդեն դատական է։ Հիմա չէ, այստեղ դեպարտամենտ կարծես թե Եղիդան, մենք ունենք մասնավոր մեղադրանքի վարույթ, չէ, դուք շատ պատկերացնում եք, կողմեր են, այստեղ կա տուժող կողմ դուք եք և կա պաշտպանության կողմ մեղադրյալ։ Հիմա դուք պետք է այդ դրա վերաբերյալ դատարանի ներկայացնեք տեղեկատվություն, որպեսզի նաև դատարանը Ես պաստառատեսում հիմա կարող եմ ներկայացնել, որ ես սոցիալապես անապահով եմ, ունեմ գործազուրկի կարգավիճակ և չեմ կարող փորձակնության արժեքը վճարել։ Նախ պարզ է։ Ձեր փորձագետը ասում է պետք է մինչև փորձակնությունը գումարը վճարվի, թե փորձակնության ավարտից հետո։ Գրված արժեքը կազմում է, ինչպես թվարկված է, ես դատարանը հրապարակեց։ Փորձակնության արժեքը կազմում է 155,000 դրամ, որն անհրաժեշտ է փոխանցել այսինքն հաշվեհամար։
չէ, բայց երբ այդ հստակեցված չի։ Դե հիմա առավել նախ պետք է մենք քննարկման առարկա դարձնենք այն հարցը, թե ձեր կողմից շտակված հարցի վերաբերյալ նշվել է, որ չի գտնվում հոգեբան փորձագետի իրավասության շրջանակներում, որ իրանք նաև դատահոգեբանական փորձակնություն եւ նա եւ չհասկացա դուք դատան։ Իրենք անցկացնում են հոգեբանական փորձակցություն, բայց ձեր կողմից շտակված հարցը ասա հոգեբանականի լուծման հարց չէ։ Այսինքն այն ինչ որ դուք ակնկալում եք ստանալ այդ հարցերի կապված նույնությամբ դատան դրել է որոշման։ Ասում եմ մեր իրավասությունների մեջ չի գտնվում։ Բարձր Դե միգուցե այլ փորձագիտական կենտրոն լինի, ով իրավասու է այդ հարցի պատասխանը։ Եղինան, դրա համար դուք մանրամասն փորձագիտական կենտրոնին հանձնարարվի նույն փորձագիտությունը նույն հարցադրմամբ։ Իվարկե։ Դրա համար դատան միջնորդության վերաբերյալ որոշում կասեց ուղղակի։ Դրա համար դատան կներկայացնի կապացույցներ, որ փորձագիտական կենտրոնն է եւ որ փորձագիտության կատարման շրջանակներում է նշված հարցերի հետ կապված համապատասխան եզրակացություն տալիս եւ դրանից հետո դատարանը կքննարկի այդ բանը։ Այսինքն ապացույցը ո՞նց ներկայացնում։ Գրավոր է հեռախոսազրույց ունենա։ Դատարանը ներկայացրել կապացույցներ, որ այսպես իրավիճակ չունենա։ Հեռախոսազրույցը ձայնագրել ներկայացնում։ Չեմ կարող ասել ինչպես կներկայացնել։ Հարցում անեմ տվյալ փորձագիտական կենտրոն։ Մենք հարցում արի Ստացեք պատասխան գրավոր։ Իհարկե։ Լավ, Հասկացանք, չէ՞ իրավիճակը։ Դրա պատճառն է, որ խնդրեմ այսօրվա դատական իսկի ավարտից հետո հանձնարար պատճենահան տրամադրել ինձ, նաև այլ միջնորդությամբ եմ ուզում հանդես։ Հիմա մենք հանդավառ միջնորդության հետ։ Կլսենք, սույն փորձակնության հետ կապված պարզել, որ նշված հարցեր կապված, որպես այդպիսին փորձագետները հանգել են հետոցան, որ իրենց իրավասության տիրություն չի գտնվում։ Ինչ դիրքորոշում ունենք, թողնենք անկատար այս փորձագետը։ Ոչ, իհարկե ոչ։ Ես հիմա կճշտեմ այլ փորձագիտական կենտրոնում արդյոք կատարվում է նմանատիպ փորձակնություն, որ պատասխանեն հենց իմ կողմից առաջադրված։ Այլ կքննարկենք։ Ես էլ պարզեցի, որ չկա Հայաստանում նման փորձագիտական կենտրոն, այդ դեպքում ես այդ նույն փորձագիտական կենտրոնին կներկայացնեմ միջնորդություն իրաց գիտության մեջ հիշատակված հարցադրումների առնչությամբ։ Լավ, այդ դեպքում դատարանից կտրամադրի ժամանակ։ Հիմա բայց ես ուզում եմ այլ միջնորդ։ Լսում եմ, Կամ նորից դատահոգեբանական փորձակնություն նշանակելու միջնորդությունը ուզում ներկայացնել վկաների նկատմամբ։ Դա էլ հենց բխում է օրենքից, քրեական դատավարության օրենսգրքում սահմանված վկայի պարտականությունների մեջ մտնում է անհրաժեշտության դեպքում ենթարկվել փորձակնության, եթե կամ բավարար հիմքեր ենթադրելու վկայի ցուցմունքի արժանահավատությունը ստուգելու համար, որպեսզի բարձր վկանունակի արդյոք ճիշտ են կարել եւ ճիշտ վերարտադրել իր մասնակցությամբ տեղի ունեցող հանգամանքները։ Կոնկրետ դրա հետ կապված միջնորդությունը ներկայացնում են վկաներ Մանվել Մելքումյանի, Ռաֆայել Պեյլիվանովի եւ Հրայր Թունյանի վերաբերյալ։ Այդ երեք վկայի վերաբերյալ հիմա հրապարակել։ Հարգելի դատարան, վկայի ցուցմունքներն արժանահավատ կամ անարժանահավատ գնահատելու չափորոշիչների վերաբերյալ ցանկանում են վկայակոչել իմ իրավական եւ հոգեբանական դիտարկումները դատանում արձակվող խնդրվա առարկա հարցի վերաբերյալ։ Անդրադառնալով ցուցմունքի որպես անձնային ապացույցի գնահատման առանձնահատկություններին, անհրաժեշտ է նկատի ունենալ, որ ցուցմունքն անձի կողմից նախկինում ընկալված հանգամանքների վերհիշումը եւ վերարտադրումն է։ Այս տեսանկյունից հարկ է նկատել, որ անձի հիշողությունը չի գործում տեսաձայնագրիչի նման, ուստի այն հաճախ չի պարունակում իրադարձության ամբողջական եւ ճշգրիտ նկարագրություն։ Հիշողության ճշգրտության վրա կարող են ազդել մի շարք գործոններ, օրինակ վախը, հուզմունքը, ոչ սթափ վիճակը։ Հիշողության վրա ազդեցություն ունեցող շատ կարևոր երևույթ է նաև աղբյուրի սխալ վերագրումը։ Վերջինը տեղի ունենում, երբ անձը չի կարողանում ճշգրիտ տարանջատել իր հիշողությունների երկու կամ ավելի աղբյուրները։ Այս դեպքում անձը կարող է ինչ-որ բանի հավատալ դրա մասին մտածելու կամ դրա վրա մտովի կենտրոնանալու պատճառով։ Մասնավորապես անձը կարող է հավատալ, որ իրականում տեղի ունեցել մի իրադարձություն, որը նա պատկերացրել կամ մտածել է, կամ այն անձը, ում կարծել է, որ կլինի հանցագործության վայրում, հաստատ այնտեղ է եղել։ Ըստ էության այն պատկերը, որն անձը ստեղծում է իր մտքում, երբ մտածում է իրադարձության կամ կոնկրետ անձի մասին, հետագայում շփոթում է իրականում տեղի ունեցածի հետ։ Ցուցմունքի գնահատումը պետք է իրականացվի հետևյալ գործոնների պատշաճ գնահատման միջոցով, հարցաքննողի վստահելիությունը եւ ցուցմունքի արժանահավատությունը հաշվի առնելով։ Որպես հիշող հանգամանքների գնահատման երաշխիքներ նախատեսված են ապացույցների գնահատման անմիջականության սկզբունքը
ինչը սույն դեպքում ենթադրում է համապատասխան անձի ֆիզիկական ներկայության ապահովում դատարանում, ինչպես նաև անձի խաչաձև հարցաքննության ապահովում։ Կարևոր է, որ յուրաքանչյուր ցուցմունք ստուգվի այլ ապացույցների համադրմամբ։ Ցուցմունքի հիմնական եւ էական հակասությունները պետք է գնահատվեն եւ լուծվեն այնպես, որ անձի դատապարտման հիմքում դնելիս մեղադրյալի համար հասկանալի լինի, ինչու դրա արժանահավատությունը ողջամիտ կասկած չի հարուցում դատարանի մոտ։ Վստահելիությունը վերաբերում է ազնիվ եւ ճշմարիտ լինելու հարցաքննողի կարողությանը։ Արժանահավատությունը վերաբերում է վկայի ցուցմունքի ճշգրտությանը։ Անվստահելի վկան չի կարող տալ արժանահավատ ցուցմունք։ Այնուամենայնիվ վստահելի վկան կարող է բարեխղճորեն սխալվել, տալով անարժանահավատ ցուցմունք։ Ցուցմունքի արժանահավատությունը կապված է անձի կողմից համապատասխան հանգամանքներ նկատելու, վերհիշելու եւ վերարտադրելու կարողության հետ։ Ելնելով վերը նշվածից կարող են արժանահավատ գնահատվել վկայի հայտնած բոլոր տվյալները կամ դրանց մի մասը կամ դրանցից ոչ մեկը։ Ընդ որում անհակասական ցուցմունքը ևս կարող է հիմք չընդունվել բանականությանը, ողջախոհությանը եւ տրամաբանությանը հակասելու հիմքով։ Հարցաքննողի վստահելիության գնահատումը բազմագործում գործընթաց է, որի շրջանակներում ի թիվս այլոց գնահատման է ենթարկվում հարցաքննող անձի կրթվածությունը, վարքագիծը, ընկալելու եւ հիշելու ունակությունը, ստելու կամ ճշմարտությունը հայտնելու շարժառիթը։ Այս գործընթացը ենթադրում է գնահատողի տպավորությունների բարդ միախառնում, որը ձևավորվում է օբյեկտիվ ապացույցների եւ ողջամիտ գնահատված հավանականությունների գերակշռության համատեքստում։ Դրա արդյունքը հաճախ չի կարող բառերով արտահայտվել, հատկապես այն դեպքում, երբ տպավորությունների բարդ միախառնումն առաջանում է հարցաքննող անձին մանրազնին դիտարկելուց եւ լսելուց հետո, փորձելով վեր հանել իրադարձությունների վերաբերյալ տարաբնույթ դիրքորոշումների համատեղելիությունը։ Հարցաքննող անձը նվազդ վստահելի կարող է գնահատվել անձնական հատկանիշների եւ կենսագրական տվյալների գնահատման հիման վրա, երբ անձը նախկինում հասարակական վայրում դրսևորել է բացասական վարքագիծ եւ հասարակությունում բնութագրվում է որպես անվստահելի անձ։ Այն դեպքերում, երբ առաջանում է տարբեր անձանց ցուցմունքների միջև վստահելիության որոշման խնդիր, ապա հիմնական հարցն այն պետք է լինի, արդյոք համապատասխան հանգամանքներն ապացուցված են հիմնավոր կասկածից վեր ապացուցողական չափանիշի համապատասխան։ Շահագրգիռ անձանց ցուցմունքների արժանահավատությունը, հատկապես այլ ապացույցների հետ հակասության դեպքում, չի կարող որոշվել միայն նրանով, թե արդյոք կոնկրետ անձի անձնական վարքագիծը ճշմարտացիության համոզմունք պարունակում է, թե ոչ։ Մանրակրկիտ ստուգման պետք է ենթարկվի հարցաքննվող անձի հայտնած տվյալների համապատասխանությունն այն հավանականություններին, որոնք գոյություն են ունեցել դրանց ընկալման պահին։ Այլ խոսքով, հարցաքննվող անձի հայտնած տվյալների ճշմարտացիության գնահատման չափանիշը պետք է լինի դրանց ներդաշնակությունն այն հավանականությունների գերակշռության հետ, որը տվյալ վայրում եւ նույն պայմաններում տեղեկացված անձը հեշտությամբ կընկալի որպես ողջամիտ։ Ցուցմունքի արժանահավատության գնահատման շրջանակներում անհրաժեշտ է որոշել, արդյոք ողջախոհության տեսանկյունից հարցաքննվող անձի հայտնած տվյալները հավաստի են կամ խիստ անհավանական են, թե դրանք ողջամիտ եւ համահունչ են գործի փաստական հանգամանքներին եւ արդյոք չեն հակասում գործի փաստական հանգամանքներին։ Այս համատեքստում անհրաժեշտ է հաշվի առնել նաեւ հետեւյալ գործոնները։ Արդյոք հարցաքննվող անձի խոսքերը հավաստի են, արդյոք դա համընկնում է տվյալ պահի նրա հուզական վիճակին, իրադարձությունների նրա արձագանքի ողջամտությունը, ապացույցները, որոնք բնութագրում են վկայի վարքագիծը դեպքից անմիջապես հետո։ Արդյոք կա իրադարձությունների չափազանցում կամ նվազեցում, կամ արդյոք կա իրադարձությունների վերափոխման փորձերի ցանկացած նշան իրեն դրական լույսի ներքո ներկայացնելով։ Արդյոք անձը ճշգրտել է իր ցուցմունքները նոր ապացույցների հետ առերեսվելիս, թե պարզապես հարցաքննվող անձը տվել է իրարամերժ եւ հակասական ցուցմունքներ։ Անձի ցուցմունքի արժանահավատության վերաբերյալ կասկածներ կարող են առաջանալ, երբ անձը հարցաքննվում է վաղ անցյալում տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ, կամ անձի հայտնած տվյալները խիստ հակասական են եւ իրարամերժ, երբ նրա հայտնած տվյալները հիմնավորող այլ վստահելի ապացույցներ առկա չեն, երբ առկա են ընկալելուն, հիշելուն, վերհիշելուն կամ վերարտադրելուն վերաբերող այլ թերացումներ։ Հարցաքննվողի ընկալման գնահատման շրջանակներում անհրաժեշտ է հաշվի առնել հետևյալ հանգամանքները։ Հարցաքննվող անձի կարողությունը դիտարկելու այն իրադարձությունները, որոնց մասին նա հայտնում է, իր հայտնած տվյալների մանրամասները հաղորդելու կարողությունը, հարցաքննվող անձի հուզական վիճակը տվյալ պահին, օրինակ, հանգիստ վիճակում է եղել, թե խուճապի մեջ,
անձի պահվածքը հարցաքննվելիս, օրինակ ձայնի տոնայնությունը, դեմքի միմիկան, հիշելու եւ վերհիշելու ունակությունների գնահատման տեսանկյունից անհրաժեշտ է հաշվի առնել հետեւյալ գործոնները. դիտարկված իրադարձությունները հիշելու կարողությունը, հիմնվելով իրադարձությունների ծավալման պահին ականատեսի հուզական վիճակի կարևորության վրա, ինչպես նաև անձի ընդհանուր թուլությունների եւ հիշելու կարողության հաշվառմամբ, հարցաքննության եւ իրադարձությունների միջև ընկած ժամանակահատվածը։ Հարցաքննվող անձի վերարտադրելու ունակության գնահատման շրջանակներում անհրաժեշտ է հաշվի առնել այն գործոնները, որոնք վկայում են այն մասին, որ հարցաքննվող անձը ճշգրիտ եւ ամբողջությամբ չի հայտնում իրեն հայտնի հանգամանքները, հարցաքննվող անձը հայտնում է անհավանական մանրամասներ, որոնք ողջամտորեն վերագրելի են ոչ ճշգրիտ նկարագրությանը։ Ցուցմունք տալիս հարցաքննվող անձի վարքագծի գնահատման շրջանակներում անհրաժեշտ է հաշվի առնել վկայի արձագանքման ձևը, այն է, արդյոք վկան տալիս է անկեղծ, ազնիվ, շիտակ, պարզ ցուցմունք եւ արդյոք վկան պատրաստական է հարցերին պատասխանել, արդյոք վկայի կողմից տրամադրված տեղեկատվությունը ներկայացվում է տրամաբանական եւ հետեւողական ձևով, թե վկան խուսափողական պատասխաններ է տալիս իրեն ուղղված հարցերին։ Հարցաքննության ժամանակ արդյոք վկան վիճաբանում կամ տատանվում է պատասխանել իրեն ուղղված հարցերին։ Անդրադառնալով ցուցմունքի բովանդակային հակասությունների գնահատմանը, անհրաժեշտ է նշել, որ դրանք կարող են լինել ինչպես ներքին հակասություններ նույն անձի ցուցմունքների միջև, այնպես էլ արտաքին հակասություններ այլ ապացույցների հետ։ Ցուցմունքների համապատասխանությունները եւ անհամապատասխանությունները դրանց արժանահավատության գնահատման էական գործոններ են։ Ցուցմունքներում անհամապատասխանությունները պետք է պատշաճ գնահատման արժանանան դատարանի կողմից։ Միևնույն ժամանակ մի շարք աննշան անհամապատասխանություններ կարող են դառնալ շատ էական եւ պատճառ հանդիսանալ, որ դատարանի մոտ հիմնավոր կասկած առաջանա վկայի ցուցմունքների վստահելիության եւ արժանահավատության վերաբերյալ։ Մանրամասների աննշան տարբերությունները կարող են իրականում բարձրացնել ցուցմունքի արժանահավատությունը, այլ ոչ թե նսեմացնել, քանի որ չափից շատ նմանությունը կարող է վկայել դրանց փոխհամաձայնեցվածության մասին։ Դատարանը պետք է ձեռնպահ մնա չնչին կամ ենթադրյալ անհամապատասխանությունների հիման վրա ցուցմունքներն արժեզրկելուց։ Ոչ էական անհամապատասխանությունների քանակը որոշ դեպքերում կարող է դառնալ էապես նշանակալի, քանի որ դատարանի մոտ կարող է ողջամիտ կասկած ձևավորվել հարցաքննվողի վստահելիության վերաբերյալ։ Իրավական թյուրըմբռնումներից եւ թյուրընկալումներից զերծ մնալու նկատառումներից ելնելով անհրաժեշտ եմ համարում հիշատակել նաեւ հետեւյալ ողջամիտ դիտարկումների մասին։ Եթե կան երկու հավասարապես վստահելի վկաների միմյանց չհամապատասխանող ցուցմունքներ, ապա դրանց գնահատման շրջանակներում կարող են կիրառվել հետեւյալ գործնական կանոնները, ցուցմունքները պետք է համադրել անվիճելի փաստերի հետ, պարզելու համար թե դրանցից որն է ավելի համադրելի, նկատի ունենալ թե կոնկրետ վկայի համար ինչը կարող է ավելի հիշարժան լինել, ինչը ոչ, նախապատվությունը պետք է տրվի այն վկային, ով լավագույնս գիտի գործի կոնկրետ փաստերի մասին եւ հայտնած տվյալն անհավանական է թվում, պետք է լինեն անհերքելի այլ փաստեր, որոնք հաստատեն այն։ Եթե կան լուրջ անհամապատասխանություններ կամ հակասություններ վճռորոշ վկաների ցուցմունքներում, կամ եթե կան այլ հակասական ապացույցներ, ապա դատարանը պետք է զգուշորեն եւ մանրակրկիտ գնահատի դրանք։ Դատարանը պետք է բոլոր ապացույցները գնահատել ամբողջության մեջ, հատկապես երբ կասկածի տակ է դրվում նրանց վստահելիությունը կամ արժանահավատությունը։ Հատկանշական է նաև այն հանգամանքը, որ անհրաժեշտ է նկատի ունենալ, որ տրավմատիկ իրադարձությունների ժամանակ վկաների կողմից ընկալած հանգամանքները կարող են ավելի ուշ դժվար լինել հիշել եւ ճշգրիտ վերարտադրել։ Ընդ որում չի կարելի ակնկալել, որ վկան ճշգրիտ կհիշի տրավմատիկ իրադարձության ժամանակ տեղի ունեցած աննշան միջադեպերը, դրանք չհիշելը չի խաթարում վկայի ընդհանուր վստահելիությունը կամ արժանահավատությունը։ Միևնույն ժամանակ հարկ է նկատել, որ իրադարձության մասին հիշողության դեպակներն իմաստավորելու նկատումները մարդու աշխարհայացքին ու աշխարհընկալմանը բնորոշ երևույթ է, եւ դա կարող է ազդել իրադարձությունների մասին վկայի նկարագրության ճշգրտության վրա։ Իրավական տեսության մեջ հայտնի թունավոր ծառի պտուղներ կանոնի համաձայն անթույլատրելի ապացույցներից բխող մյուս ապացույցները նույնպես անթույլատրելի են համարվում։ Իրավական տեսության մեջ հայտնի թունավոր ծառի պտուղներ արտահայտությունը ունի այլաբանական իմաստ եւ այս արտահայտությունը հիշատակվում է նաեւ Մխիթար Գոշի դատաստանագրքում։ Իմ կողմից դատարանի ներկայացված բոլոր ապացույցները թույլատրելի ապացույցներ են եւ հիմքեր չկան դրանք անթույլատրելի ճանաչելու համար։
Իմ կողմից վկայակոչված իրավական և հոգեբանական դիտարկումների համատեքստում անհրաժեշտ եմ համարում արձանագրել, որ մեղադրյալ Գայանի Հովհաննիսյանի կողմից տուժող Էրիկ Եղինյանից պատիվն ու արժանապատվությունը պարբերաբար նվաստացնելու և իմ հասցեին սպանության սպառնալիք հնչեցնելու դեպքի օրը տեղի ունեցած հանցավոր միջադեպի վերաբերյալ վկաներ Հրայր Թունյանի, Ռաֆայել Պելիվանովի և ոստիկանության ծառայող Մանվել Մելքումյանի կողմից դատաքննական ցուցմունքներով հայտնած տվյալների և իմ կողմից դատանին ներկայացված և արդեն իսկ դատանում հետազոտված օբյեկտիվ ապացույց համարվող տեսանյութի միջև առկա են բազմաթիվ էական հակասություններ։ Հիմա վկայակոչում այդ էական հակասությունները։ Մասնավորապես, ոստիկանության ծառայող Մանվել Մելքումյանը դատանում ցուցմունք տվեց այն մասին, որ ինքը իբր թե YouTube-ում չի դիտել իր կողմից դատանի ներկայացված տեսանյութը և չի կարող ասել այդ տեսանյութում Գայանի Հովհաննիսյանն ինչպիսի արտահայտություններ է հնչեցրել Էրիկ Եղինյանից հասցեին։ Մինչդեռ իմ հարցադրումներից հետո Մանվել Մելքումյանը հակասելով ինքն իրեն դատանում հայտարարեց, որ ինձնից Գայանի Հովհաննիսյանի դեմ հաղորդում ընդունելու ընթացքում ինքը YouTube-ում դիտել է այդ տեսանյութը։ Մանվել Մելքումյանը դատանում հայտարարեց, որ իբր թե փայտանյութի զննությունն արդեն ավարտել է, այդ պատճառով էլ ըստ Մանվել Մելքումյանի ցուցմունքի իմ կողմից նկարահանելու ժամանակ ինքը դադարեցրել է փայտանյութի զննությունը։ Մինչդեռ իրականում իմ կողմից նկարահանումը կատարելու պահին Մանվել Մելքումյանը դեռ նոր էր սկսել փայտանյութի զննությունը և տեսնելով, որ ես նկարահանում եմ փայտանյութի զննության գործընթացը, Մանվել Մելքումյանն անմիջապես դադարեցրեց փայտանյութի զննությունը։ Մանվել Մելքումյանը դատանում ցուցմունք տվեց և հայտարարեց նաև, որ ինքը ինձնից ու Գայանի Հովհաննիսյանից իբր թե որոշակի հեռավորության վրա է գտնվել և ըստ Մանվել Մելքումյանի իբր թե չի տեսել և չի լսել Գայանի Հովհաննիսյանի կողմից Էրիկ Եղինյանից հայհոյելու և իմ հասցեին սպանության սպառնալիք հնչեցնելու պահը։ Մինչդեռ իմ կողմից դատանի ներկայացված տեսանյութում հստակ երևում է, որ ոստիկանության ծառայողներ Մանվել Մելքումյանն ու Բախշո Մարիկյանը գտնվել են կողք կողքի միմյանցից մոտ տարածության վրա։ Բախշո Մարիկյանը դատանում ցուցմունք տվեց այն մասին, որ ինքը հստակ լսել է, որ Գայանի Հովհաննիսյանն Էրիկ Եղինյանից հասցեին հնչեցրել է սեռական բնույթի անպարկեշտ հայհոյանքներ և սպանության սպառնալիք։ Հետևաբար ողջամտորեն տրամաբանական է, որ Մանվել Մելքումյանը գտնվելով Բախշո Մարիկյանից մոտ տարածության վրա անհնար է, որ չլսեր Գայանի Հովհաննիսյանի կողմից Էրիկ Եղինյանից հասցեն հնչեցված սեռական բնույթի անպարկեշտ հայհոյանքներ ու սպանության սպառնալիքը։ Հրայր Թունյանը դատանում ցուցմունք տվեց այն մասին, որ իբր ընդհանրապես նման միջադեպ տեղի չի ունեցել, որ Գայանի Հովհաննիսյանն Էրիկ Եղինյանից հայհոյի և իմ հասցեին սպանության սպառնալիք հնչեցնի։ Մինչդեռ իմ կողմից դատանի ներկայացված տեսանյութում հստակ երևում է, որ Գայանի Հովհաննիսյանի կողմից Էրիկ Եղինյանից հասցեին սեռական բնույթի անպարկեշտ հայհոյանքներ և սպանության սպառնալիք հնչեցնելու ժամանակ Հրայր Թունյանը ինձնից ու Գայանի Հովհաննիսյանից գտնվել է մոտ տարածության վրա։ Ավելին, իմ կողմից դատանի ներկայացված տեսանյութում հստակ երևում է նաև, որ Հրայր Թունյանը հենց սկզբից, այսինքն ոստիկանության ծառայողների կողմից փայտանյութը զննելու պահից Հրայր Թունյանը գտնվել է իմ կողքին, որի ընթացքում Հրայր Թունյանը զրույցի է բռնվում Էրիկ Եղինյանից հետ և փորձում է ինձ համոզել, որ ես դադարեցնեմ իմ նկարահանումները և հեռանամ այդտեղից։ Ռաֆայել Պելիվանովը դատանում ցուցմունք տվեց այն մասին, որ ինքը իբր թե ինձնից ու Գայանի Հովհաննիսյանից որոշակի հեռավորության վրա է գտնվել և ըստ Ռաֆայել Պելիվանովի իբր թե չի տեսել և չի լսել Գայանի Հովհաննիսյանի կողմից Էրիկ Եղինյանից հայհոյելու և իմ հասցեին սպանության սպառնալիք հնչեցնելու պահը։ Մինչդեռ իմ կողմից դատանի ներկայացված տեսանյութում հստակ երևում է, որ ոստիկանության ծառայող Մանվել Մելքումյանի կողմից փայտանյութը զննելու ժամանակ, երբ որ Էրիկ Եղինյանը սկսում է նկարահանել այդ գործընթացը, այդ ժամանակ Ռաֆայել Պելիվանովն անմիջապես փակում է փայտանյութով լեցուն ավտոտնակի դուռը, որից անմիջապես հետո այդ ամենին հաջորդում է Գայանի Հովհաննիսյանի կողմից Էրիկ Եղինյանից հասցեին սեռական բնույթի անպարկեշտ հայհոյանքներ և սպանության սպառնալիք հնչեցվել հենց Ռաֆայել Պելիվանովի ներկայությամբ։ Հատկանշական է այն հանգամանքը, որ սույն գործով վկա Արման Մանուչարյանը դատանում ցուցմունք տվեց այն մասին, որ ինքը հստակ լսել է, որ Գայանի Հովհաննիսյանն Էրիկ Եղինյանից հասցեին հնչեցրել է սեռական բնույթի անպարկեշտ հայհոյանքներ և սպանության սպառնալիք։ Հետևաբար ողջամտորեն տրամաբանական է, որ Հրայր Թունյանն ու Ռաֆայել Պելիվանովը գտնվելով Արման Մանուչարյանից ու Բախշո Մարիկյանից մոտ տարածության վրա անհնար է, որ չլսեին Գայանի Հովհաննիսյանի կողմից Էրիկ Եղինյանից հասցեն հնչեցված սեռական բնույթի անպարկեշտ հայհոյանքներ ու սպանության սպառնալիքը։
Հաշվի առնելով վերոհյալը, ես գտնում եմ, որ վկաներ Հրայր Թունյանի, Ռաֆայել Պելիվանովի և ոստիկանության Ստեփանավանի բաժնի ծառայող Մանվել Մելքոմյանի ցուցմունքներն արժանահավատ չեն և խիստ խնդրահարույց են, ուստի ես կասկածի տակ եմ դնում վերջիններիս ցուցմունքների իսկությունը։ Այդ հանգամանքով պայմանավորված անհրաժեշտություն է առաջացել փորձաքննության միջոցով պարզել վկաներ Հրայր Թունյանը, Ռաֆայել Պելիվանովն ու Մանվել Մելքոմյանն ունակ են արդյոք ճիշտ ընկալել և ճիշտ վերարտադրել սույն գործով պարզաբանման ենթակա հանգամանքները։ Ելնելով վերոհյալից, դատանին միջնորդում եմ սույն գործով վկաներ Հրայր Թունյանի, Ռաֆայել Պելիվանովի և ոստիկանության Ստեփանավանի բաժնի ծառայող Մանվել Մելքոմյանի նկատմամբ նշանակել դատահոգեբանական փորձաքննություն և փորձագետին առաջադրել հետևյալ հարցադրումը։ Վկաներ Հրայր Թունյանը, Ռաֆայել Պելիվանովը և Մանվել Մելքոմյանը ունակ են արդյոք ճիշտ ընկալել, ճիշտ վերարտադրել և ճիշտ հիշել սույն քրեական վարույթով պարզաբանման ենթակա հանգամանքները։ Դատարանից խնդրում եմ վերը նշված վկաների նկատմամբ դատահոգեբանական փորձաքննության կատարումը հանձնարարել Երևան քաղաքի Արշակունյաց պողոտա 23 հասցեում տեղակայված փորձագիտական կենտրոն ՊՕԱԿ-ին։ Դատարանից խնդրում եմ փորձագետին տրամադրել սույն քրեական գործի բոլոր նյութերը, իմ կողմից քրեական հայցինքից դատարանին ներկայացված տեսանյութը, դատարանում որպես տուժող հարցաքննված ժամանակ Էրիկ Եղինյանից կողմից տրված ցուցմունքի ձայնագրությունը պարունակող կրիչը և սույն գործով դատարանում որպես վկա հարցաքննված ժամանակ բոլոր վկաների կողմից տրված ցուցմունքների ձայնագրությունները պարունակող կրիչները։ Դատարանից խնդրում եմ վկաներ Հրայր Թունյանի, Ռաֆայել Պելիվանովի և Մանվել Մելքոմյանի նկատմամբ կատարվող դատահոգեբանական փորձաքննության ընթացքում փորձագետին ներկայացնել վկաներ Հրայր Թունյանին, Ռաֆայել Պելիվանովին և ոստիկանության Ստեփանավանի բաժնի ծառայող Մանվել Մելքոմյանին։ Դատարանից խնդրում եմ փորձաքննություն նշանակելու իմ այս միջնորդությունը բավարարելու կամ մերժելու վերաբերյալ կայացնել գրավոր որոշում և խնդրում եմ դատարանի որոշման մեկ օրինակը տրամադրել ինձ։ Դատարանից խնդրում եմ փորձաքննություն նշանակելու իմ այս միջնորդության վերաբերյալ դատարանի կողմից կայացվելիք որոշման մեջ ամբողջությամբ արտացոլել իմ միջնորդության մեջ վկայակոչված փաստարկները։ Դատարանից խնդրում եմ իմ կողմից միջնորդած դատահոգեբանական փորձաքննության ծախսերը դատարանի կողմից կայացվելիք վճռով դնել մեղադրյալ Գայանե Հովհաննիսյանի վրա։ Փորձաքննություն նշանակելու իմ միջնորդությունն ինքնանպատակ չէ և բխում է քրեական դատավարության օրենսգրքի 58 և 255 հոդվածներում ամրագրված իրավակարգավորումներից։ Մարդը իր ամբողջ կյանքի ընթացքում ձգտում է արդարության, բայց իր ամբողջ կյանքի ընթացքում զուրկ է լինում դրանից։ Ուստի ես դատարանից արդարություն և արդարադատություն եմ ակնկալում և ակնկալում եմ, որ դատարանը իմ իրավունքների խախտումներ թույլ չի տա։ Դատարանից խնդրում եմ փորձագետին նախազգուշացնել ակնհայտ կեղծ եզրակացություն տալու կամ եզրակացություն տալուց հրաժարվելու համար քրեական օրենսգրքի 503 և 504 հոդվածներով նախատեսված քրեական պատասխանատվության մասին։ Հարգանքով տուժող Էրիկ Իգորի Եղինյան։ Այսքան։ Ներկայացեք գրավոր տարբերակը։ Էջերը դասավորել նոր տոն, հետևի էջից տարածում գաչի։ Համարակալված են էջերը։ Տարված է, բայց այդքան չկա։ Ամենը ուղղել շփիկ։ Քանի որ համարակալված է, լսենք նաև պաշտպանության կողմին։ Դատարանը գտնում է, որ նշեց իր միջնորդության մեջ Եղինյանը, որ բավարար հիմք է լինելու դեպքում հնարավոր է նշանակի համապատասխան փորձաքննությունը, բայց գտնում է, որ տվյալ պարագայում այդ բավարար հիմքերը առկա չեն, որպեսզի վկաների նկատմամբ նշանակվի միջնորդված փորձաքննությունը։ Վստահապես հարգելի դատարան, չլսելը վկաների կողմից հիմնականում եթե չեմ սխալվում, ում որ միջնորդ է Եղինյանը, հիմնականում հայտնեցին, որ իրենք չեն լսել ամենայն դեպս, կամ ուշադիր չեն եղել, կամ չեն լսել։ Դա իմ կարծիքով հարգելի դատարան որից է հոգեբուժական փորձաքննություն նշանակելու հիմք չէ, ամեն մարդ ամեն ձև կարող հարգելի դատարան նկարի եւ այդ նկարածը վերարտադրի։ Ամենայն դեպս այն որ օրինակի համար մյուս վկաները հետուց հայտնել են, որ լսել են նման հայոյանքներ կամ սպառնալիքներ, հետուց որ մոտ են եղել, հնարավոր է եւ մյուս տանձը ուշադիր, իսկապես ուշադիր չի եղել եւ չի լսել դրա մասին։ Այսինքն գտնում եմ, որ բավարար հիմքեր ամենայն դեպս չներկայացվեցին վկաների հետ կապված, հարգելի դատարան, առավել եւս չկա որից է տվյալ, որ օրինակ վկաներից մեկը չգիտեն, օրինակ յաման դիսպասերում գրածված է ենթադրենք։ Նման այսինքն ամբողջական տվյալի առկա չէ, որպեսզի անձանց նկատմամբ համապատասխան այդ միջնորդված փորձաքննությունը նշանակվի, ուստի գտնում եմ, որ միջնորդությունը ենթակա է մերժում։ Քան
Երանե Հովանեսյանը միանում է պաշտպանին։ Իհարկե։ Այլ ասելիք ունեք։ Չէ, մենակ մի հատ ընդհանուր նամել է, այս թղթերը բաղարարային մոտ կան, ես լավ դատը չի վերջացել, դատավորը չի վճիռ կարդացել, նման թղթերը աղարկան, ես ինքս հիվանդ եմ, ես չեմ կարող այս թղթերը վերցնել, ջայնանամ, նյարդանամ եւ այլ բաների լինի։ Ասենք պետք է հասկանամ, մեծ չափած մարդ է, այս թղթերը որ ուղարկում ես դաստեքով, ասենք ինչ է քեզ տալիս։ Ասենք ես կուզեի պրոստը մեղնական նայեք, էլի։ Չէ, եթե մեզ դատարանում, դատարանում քննվում է այս ավարը, որը որ ներկայացնում է Երևանը, Այդ նույն բանը ինքն է գնում ասենք, ու այսքան էլ նայեք ինքն քաղաք դատարում։ Խնդրում եմ հարգելի սոսը չարժինքը, ինչի համար։ Ծանոթացեք, կարդացեք եւ հասեք ունենալ։ Չեմ նայում, չեմ կարդում, ներող կլեք։ Պրոստը մի հատ հաստրեք, այս կինը հիմար էր, որ այդքան բան ասել։ Դու պրավացիլը վետ ես ախրանում մարդում, դու եկա, ինչի եկար կպարին, ինչի ես իմ բանն եմ, ես փողոքապ, ես փողոցում չեմ կպել, ոչ կոպում եմ եկել դու եկա, չէ։ Պատուհանի մոտ, այո, դու ես պրավացիլը վետ դարից, դաժասի ինչ տվում ակել կարգացի դատավոր, ես ասի, որ դու շարջ ես գնա, ինքս տիպես, դու պրավակացիա ես անում։ Ես ոնց կարող Դատարանը հակադարձը մինչև դուրսում կայացնեք, հա, պաշտպանի դիտորդը կապել մի դիտարկում անեմ, նա պաշտպանը նշեց, որ ես իբր թե միջնորդել եմ դատահոգեբուժական գործակալություն նշանակի դատանը, նման միջնորդություններ չեմ ներկայացրել, ես միջնորդել եմ դատահոգեբանական գործակալություն, ոչ թե դատահոգեբուժական, դրանք միանգամայն հատած գործակալություններ են, նաև պաշտպանը նշեց, որ գործում չկան տվյալներ, որի միջնորդած վտանգի որևէ մեկը դիսպանսերով հաշվառված է, Նախ նշեմ, որ դատահոգեբանական գործակալություն նշանակելու համար ամենևին անհրաժեշտ չէ, որ անձը հաշվառված լինի որևէ դիսպանսերում, որ նոր անհրաժեշտություն առաջանա տվյալ անձի նկատմամբ այդ գործակալությունը կատարելու։ Այսինքն անձը կարող է նաև հաշվառված չլինել որևէ դիսպանսերում, բայց անհրաժեշտություն առաջանա այդ անձի նկատմամբ նշանակվի դատահոգեբանական գործակալություն, որպեսզի պարզվի անձը արդյոք ունակաճիշտ նկատել, ճիշտ վերարտադրել, ճիշտ հիշել իմ մասնակցությամբ տեղ ունեցած գործի հանգամանքն է, թե ոչ սրա մասին խոսքը։ Դատանը քննարարում եկածը նազարում է, որ Հայաստանի Հանրապետության քերական դատավարության նոզիկի 252 հոդվածի համաձայն փորձարկություն կատարում է եւ վարչական նշանակություն ունեցող հանգամանքները բաժան նպատակով անհրաժեշտ են գիտության, տեխնիկայի, արվեստի կամ այլ բնագավառում, այդ թվում համապատասխան հետազոտությունների մեթոդիկայի բնագավառում հատուկ գիտելիքներ։ Նույն օրենսգրքի 100 հոդվածի 3 մասի համաձայն քերական բարույթով կարող են հաստատվել միայն հետևյալ ապացույցներ նախապես ստանալու հետազոտելով իթինս այնին նշված է, որ վարքյալման նշանակությունով հանգամանքները ճիշտ ընկալելու հիշելու կամ վերարտադրելու վկայի կամ դժուժի ունակ չլինելը դատահոգեբուժական կամ դատահոգեբանական փորձագետի եզրակացությամբ։ Դատարանն արձանագրում է, որ Երևանի կողմից ներկայացված միջնորդությամբ բավականին անհանդարտ կատարվել էր վկաների կողմից դատարան լսումների ժամանակ տված ցուցմունքներին, անհանդարտ կատարվեց բովանդակությանը, նաև անհանդարտ կատարվեց Երևանի կողմից ներկայացված սկավառակում արկա տեսագրությանը եւ այդ հիմնավորումներով նաև Երևանը փաստեց, որ անհրաժեշտություն առաջացել նշանակել փորձակնություն վկաների կողմից ունակ լինելը եւ վերարտադրելու հանգամանքը բարձրելու կապակցությամբ։ Դատարանն արձանագրում է, որ վարույթի շրջանակներում նշված փորձակնություն նշանակելու հիմքերը բացակայում են, հետեւաբար միջնորդությունը ենթակա է մերժման, միաժամանակ դատարանն արձանագրում է, որ վկաների կողմից նշված փաստական տվյալները իրենց համադրությամբ նաև դժոխքի կողմից ներկայացված ձայնագրությամբ արկա տվյալների հետ համապատասխան դատական ակտում գնահատման կենթարկվի։ Հետևաբար կայք չի տեսնում նշանակել փորձակնություն այդ հանգամանքի հետ կապված համապատասխան տվյալներ ստանալու, քանի որ դրա հիմքերը հիմնավորումները արկա չեն, բայց միաժամանակ դատարանը կգնահատի վերջնական դատական առույցով։ Միաժամանակ դատարանն արձանագրում է Երևան, որ Հայաստանի Հանրապետության քերական դատավարության նոզիկի 257 հոդվածի համատեքստում փորձակնություն նշանակելու վերաբերյալ միջնորդության վերաբերյալ կայացված որոշումն է առանձին փաստաթղթի ձևով կայացվում, որը կայացվել է նախկինում եւ ձեզ է տրամադրվել, իսկ մերժման դեպքում առանձին որոշում կայացնելու անհրաժեշտություն չի նախատեսվում, հետեւաբար դատարանը բավարարվում է այդ կապակցությամբ կողմերին պարզաբանելով։ Եվ հաջորդիվ Երևան, այդ դեպքում դուք մինչ հաջորդ դատական նիստը ապացույց ներկայացրեք հոգեբանական փորձակնության կապված, որը վերաբերում է ձեր նկատմամբ նշանակված, նաև կքննարկեք ձեր ներկայացի հետ հասկանալու համար իրավիճակը։ Ինչ ապացույց եք ակնկալում։ Որ ձեր կողմից հիշատակված հարցադրում է, որ փորձագետը դատարանի պատասխանները հիմնարկել, որ բառացի մեկ անգամ եւս
Փորձական շրջանակներում հայտնում են, որ որոշման առաջադրված հարցադրման պատասխանատվությունը չի գտնվում հոգեբան փորձագետի իրավասության տիրույթում։ Չէ՞։ Միգուցե լինի այլ կազմակերպություն, ով իրավասված փորձաքննություն։ Այդ դրա համար կներկայացնեք ապացույց, որ միգուցե լինի կազմակերպություն, ըստ ձեզ, որը հնարավորություն ունի այդ հարցին պատասխանելու, ապացույցը երբ որ ներկայացնեք, դա տան համապատասխան Ես կամ հեռախոսազրույց տեսքով եմ ներկայացնելու ձայնագրություն, կամ էլ հարցում եմ անելու տվյալ փորձագիտական կենտրոն, կամ պաշտպանն անի հարցում իմ պաշտպանը։ Հա, որպեսզի հասկանանք այդ ձեզ հետաքրքրող հարցադրման վերաբերյալ արդյոք փորձագիտական կենտրոնը պետք է տարեզակայացնի, թե սա իրավական գնահատման շրջանակներում պրոֆեսիոնալ իրավաբաններս կտան համապատասխան գնահատական։ Այս հարցի վերաբերյալ աշխատեք, տեսեք ինչ տեղեկատվություն ունեք, ներկայացրեք դա նոր դրանից հետո։ Ես հիմա համացանցը կփորձեմ փորձեմ։ Շատ է։ Այդ դեպքում դա տանձը ժամանակը տրամադրի, որպեսզի այդ հարցի վերաբերյալ ձեր նկատառումը ներկայացնեք, նաև գրության պատճենը դրան։ Իհարկե, գրության պատճենը դատական ինստիտուտը տրամադրվի, դուք եք նշեք, որ ստացած գրության պատճենը։ Հենց նույն գրության վրա։ Այսօր դատան որքան ժամանակ է հաշվի որպեսզի դուք ձեր այդ գրագրությունը կատարեք եւ նաեւ դատարանին ներկայացնեք ապացույցներ։ Հիմա մի նկատառում անեմ, չգիտեմ որքան դա ընդունելի կլինի ձեր կողմից։ 2026 թվականի հունիսի 16-ին Լոռու մարզի Թանեվոսյան դատարանի Վանաձոր քաղաքի նստավարում Կայանի Հովհաննիսյանի վերաբերյալ մեկ այլ դատական նիստել է հունիսի 16-ին կապված, այո։ Եթե հնարավոր է հունիսի 16-ին նշանակեք ժամը 4:30, 4:30-ից հետո։ Ես նորություն չունեմ։ Եթե մինչ այդ ես փորձեմ ճշտած լինեմ փորձագետի հետ կապված այդ հարցերը, հունիսի 16-ի դատի ժամանակ կներկայացնեմ, իսկ եթե փորձագետին ուղղված իմ հարցման պատասխանը դեռևս ստացած, եթե չլինեմ հունիսի 16-ի դրությամբ, այդ ժամանակ արդեն նորից կմիջնորդեմ ու նիստը հետաձգեք, մինչև ես ստանամ իմ հարցումների պատասխանները։ Պարոն Կանզես, մտարվարվածությունը ինչպիսին է։ Հետո որ չէ։ Այդ օրը հարմար չէ։ Ժամանակը միգուցե բավարար չլինի ձեզ։ Եթե գրանցություն եք կատարել։ Դե ուրեմն մեկ ամսով հետաձգեք դեպքում, տևական ժամանակ։ 16-ին հնարավորություն չունեք, պարոն, ժամերը կապված մի փոքր առաջ կամ հետո։ 4:30, 5-ին, 5:30 22, հունիսի 22, հունիսի 23 Առաջի հնարավորը 24 Բայց մարտավարության առիթ է համաձայնեցնում։ Դե հիմա չի եկել դատական նիստի հիմա մենք խնդիրն այլ հաջորդ նիստերում ենք նաև ձեր մասնակցության կա այդ նիստը հիմա չգիտեմ այդ միջում հայտարարենք քանի րոպե անհրաժեշտ որպեսզի դուք կարողանաք կապացնել ձեր պաշտպանը։ Լավ, ելի դատանին կապացնի, հո։ Դե հիմա հարցեր եք առաջ քաշում եղին ձեր ներկայացուցիչն է իր կապի մեջ չեք դուք։ Դատանը 3 րոպե ժամանակով միջում է հայտարարում, փորձեք զանգատել։ Եթե չստացվի, նոր արդեն կորոշեք։ 3 րոպե ժամանակով պետք է նկարագրել։ 3 րոպե ժամանակով հայտարարում են միջում։ Կթաթվի նկարահանում։ Հիմա ընդհատեք, արդեն ավարտել ենք, զանգարեք։ Ընդմիջում է հայտարարում։ Ինչ կարիք կա։ Չէ, հիմա այնքան սպասեք, ընդմիջում է հայտարարում։ Թաթիկ եք զանգարեք։ Զանգարեք, տեսեք, ասեք 24-ի եւ 25-ի ծանրաբեռնվածությունը ինչպիսին է 3 րոպե սկսում ենք դատական։ Դու զանգեր։ Համար կասեք։ 091 8 39 88 39 80 24-ին այն է ջան 4:30 կամ 25-ի Քարտուղար հնարավորություն ունեցավ ուժովի ներկայացել կապ հաստատելու։ Այո, պատվարժան դատարան զանգահարել են ուժովի ներկայացուցիչ պարոն Մարտիրոսյանին, ով տեղեկացրեց, որ գրաֆիկը մոտեցի եւ չի կարող ազատ ժամանակ ներկայացնել։ Ակապանանեն դատանը դատական ստիորը կհամաձայնեցնի կողմերի հետ, քանի որ պարոն Մարտիրոսյանը որպես այդպեսին սույն բայդությամբ հնարավորություն չունի տեղեկացնելու, իսկ դատանը դատական նշանքերով պետք է փաստի կոնկրետ օրը 24-ին ծանրաբեռնվածություն կողմերը 24-ին 4:30 դուք ելին, շո խնդիր ունեք 24-ի հետ։ Բայց ժամը շատ ուշ է։ Մի քիչ ավելի 2-ին 2:30 մի փոքր ավելի վաղ հնարավորություն չունեք, պարոն Կան։ Իսկ 25-ը 25-ին 2 4:30
Կա երկու սինեկերնի 25-ին չէ, Երինան 4-ից պետք է լինի 20։ Ես որ գնալ եմ, Մենք ընդհանրապես եթե օբյեկտիվորեն նայենք անց չունենք հարցակնվելու, ընդհանրապես ապացույց պետք է ներկայացնենք դուք եւ այդ հարցի վրա որոշում կայացնենք։ Դե մինչև սպիտակից հասնեմ Վանաձոր, կգա ժամը 5:05 հետո։ Վանաձոր։ Վանաձորից էլ Ստեփանավան եմ գնում, էլի։ Իսկ գնում Վանաձոր, հետո Ստեփանավան։ Դե այլ ժամ չունենք հիմա պաշտպանության կողմի մի փոքր ավելի շուտ 4-ին կոմբինացիոն չկա, բանում կա։ Դե 4-2-10 էլի վերջից լիստը բանա։ 4-ին ենք կփորձենք։ Եթե կա ուղղակի մի 10 րոպե տեսնել։ Բայց միգուցե Շուշանն է։ Հա, հնարավոր է։ Այդ ժամը 4-ին։ Դատան այդտեղ որոշում է դատական ստեղծել եւ վերանշանքել 2026 թվականի հունիսի 24-ին ժամը 16:00-ին։ Դատական նիստի վայրի եւ ժամանակի մասին կցանուցվի նաեւ դժողի ներկայացուցիչը։ Դատական նիստը հայտարարում է փակված։ Մյուս գործով երկու պատասխանի Պարոն